Հարմարցնում ենք մեզ հետ է։ Այս է մեր վարպետը Ռուսլանն է, մեր հին մարտական ընկերներից է, շատ լավ վարպետ է եւ ձեռքը ամեն ինչ էլ շնորհքավոր կյամ։ Անա հեսա տաս ոնց է կտրլական սաքսը։ Ռուսլան։ Դե ես զինվորական եմ, բնավորությամբ զինվորական եմ, դրա հետ է մեր տան կարող եւ զինվորական ամեն ինչ տեսնակ, եւ շորեր, եւ բինոկլ, գիտեմ, եւ խանչալ։ Ու կարող է ռիսկ անեք, կամ իմ տանուց յոր անեք, ամեն իզնից 100 մետր կամ 2 կիլոմետր քաշ ապրի։ Տիպեն չկա։ Ամեն այդ հող տվողը իզնից պիտի հարցնի։ Որտեղ այդ հողերի ազատագրման մեջ 0.1% լումո ունիմ ես։ Իզնից պիտի հարցնին ես։ Ես համաձայն եմ դրան, թե համաձայն չեմ։ Այսօր աշխարհը կարող է շատ տեղ խոսել։ Հետո ինչ խոսում է խոսել։ Թող խոսի։ Այսօր ուզում տունը ավելի մեծացնեմ, բա երեխա պիտի պսակենք։ Ասես իմ մտածնականում տեսին իրա, բալկոնը մտածնականում, հարսանիք պիտի անիկ, քեֆեր պիտի անիկ, ուրախություններ պիտի անիկ, բա ինչ։ Բա իհարկե։ Եթե հանկարծ Ջաբրայիլը տվեցենք, Ֆիզուլին տվեցենք, Աղդամը տվեցենք, սղաց պիտի լրիվ քոչենք։ Ասենք ինչա նշանակում, այդ դեպքում մուկ ինի լավ հաղթող ժողովուրդ, հաղթանակի հեսանց մուկ պիտի կատարինք իրանց ասածը։ Չէ, այսօր թող իրանք մեր հետ մսլահաթ անին։ Դուք ինչ եք ուզում ղարաբաղցիներ։ Ինչ եք ուզում։ Մուկ էլ ուզում ենք, որ այն ինչը ունենք, հələ մի պեն էլ ավելացնենք։ Ու կարելի է ռիսկ անել։ Եվ այն հազարավոր մարդիկ, որոնք սպանվավ այնտեղ, նրանց ընտանիքներին հուս պիտի պատասխան տա ինքը։ Այդ ինչ տղամարդ պիտի լինի, որ ստորագրե այդ հողերը ետ տա։ Ինչա նշանակում բերենք ռեֆերենդում անենք 15 տարի հետո։ Ինչա նշանակում է։ Ասենք 15-20 տարի հետո պիրինստը թորքեր ավլցնին, հետո ռեֆերենդում անենք։ Այսօր ես ոնց պիտի պատասխան տամ իմ տղայիս, որ 2 ամիս առաջ է բանակը զորացրվել եկալ առաջի դիրքից։ Ասեմ, գիտեմ ես ինչ կա, Վերտունդը այնս լա դիրքերին վնկած, ասա մեր հողերը չի, ետ տա։ Պիտի քինիկ մուկ դիզակատասարին պոստ պահին կամ էլ չպահին։ Պատերազմ սկսելուց էլ մի քիչ էլ հələ ավելանալու է մեր երկրի տարածքը։ Հասնելու ենք մինչև Քյուր Արաքսի հատման կետը, Կիրովաբադ Բերդը, Շամխոր, մինչև Շամախի մի քիչ հեռու է։ Էս տայք ասաղ մերին։